Օդեսայում եւ Ուկրաինայի մի շարք այլ շրջաններում պայթյուններ են գրանցվել։ Ուկրաինական կողմի տվելով ռուսական ուժերը տասնյակաթասներ եւ հրթիռներ է արձակել Օդեսայի ուղությամբ, ինչի հետևանքով հրդեհներ են բռնկվել։ Վնասվել են քաղաքացիական օբյեկտներ, խաղաղ բնակչության շրջանում կան զոհեր։ Հայաստանի արտգործնախարարության խոսնակ Անի Բադալյանը տեղեկացրել է, որ Օդեսայում այսօրվա իրադարձությունների հետևանքով տուժածների թվում հայաստանի քաղաքացիներ չկան։ Նրա խոսքով Օդեսայում հայաստանի գլխավոր հյուպատոսությունը շարունակում է աշխատանքն իր գործառույթների ողջ ծավալով, իրականացնելով հայաստանի քաղաքացիների ընդունելություն։ Ադրբեջանի ժողովրդական ճակատն դիմադիր կուսակցությունը միջազգային հանրությանը կոչ արել պատժամիջոցներ սահմանել Ադրբեջանի ավտորիտար ռեժիմի դեմ։ Իլհամ Ալիևի ռեժիմը ցանկանում է Ադրբեջանը Հյուսիսային Կորեայի պես երկիր դարձնել, մտահոգություն է հայտնել քաղաքական ուժը։ Ադրբեջանական ԶԼՄ-ների տվելով ժողովրդական ճակատը նման հայտարարությամբ է հանդես եկել Ադրբեջանում անկախ ակտիվիստների, քաղաքական ու հասարակական գործիչների իրավունքների խախտման եւ անհիմն ձերբակալությունների ֆոնին։ Ալիևի ռեժիմը, որը հայտնի է իր կոշտ ավտորիտարիզմով եւ ռեպրեսիվ սովորությունով, ներով սպառնալիք է համարում ցանկացած կազմակերպություն կամ ակցիա, որը դուրս է իր վերահսկողությունից պնդում է ժողովրդական ճակատը, որի ութ ներկայացուցիչ այժմ բանտում է։ Իրանի ԱԳՆ խոսնակը մեկնաբանել է Վաշինգտոնի կողմից իրանական ակտիվների ապասարեցման եւ երկու երկրի միջև բանտարկյալների փոխանակման հարցում ձեռք բերված պայմանավորվածությունը։ Նասեր Քանանիի խոսքով բանակցային գործընթացը տևել է 2 տարի։ Բանտարկյալների ազատ արձակումը եւ ֆինանսական միջոցների ապասարեցումը միջուկային համաձայնագրի հետ ուղղակի կապ չունեն, սակայն դրանք հարցեր են, որոնք կարող են իրար վրա ազդել, նշել է Պաշտոնյան։ Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդուլլահյանն էլ հայտարարել է, որ Իրանը եւ ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը զգալի առաջընթաց են գրանցել միջուկային զենքի չտարածման մասին համաձայնագրի շրջանակում Իրանի պարտավորությունների հետ կապված։ Դիվանագետը բարձր է գնահատել Թեհրանի հետ անվտանգային հարցերով բանակցություններում կառույցի տնօրեն Ռաֆայել Գրոսի իդերը։ Միացյալ Նահանգները Ուկրաինային $200 միլիոն ռազմական աջակցության նոր փաթեթ է հավաքածում, հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարը։ Այն ներառում է հոբ համակարգերի համար նախատեսված զինամթեր, քրետանային արկեր, հակատանկային միջոցներ, ականազերծման սարքավորումներ, փամփուշտներ։ Անթոնի Բլինքենի խոսքով Կիևին աջակցության նոր փաթեթը տրամադրվում է Presidential Drawdown Authority մեխանիզմով, որը թույլ է տալիս հատկացումներ անել ամերիկյան ռազմական պաշարներից։ Ստոկհոլմում խորհրդարանի շենքի դիմաց հերթական անգամ Ղուրանի այրման ակցիա է տեղի ունեցել։ Լրատվականների տվելով ակցիայի կազմակերպիչներն իրաքցի միգրանտներ են, որոնց դեմ արդեն քրեական գործ է հարուցվել ավելի վաղ նմանատիպ գործողություններ իրականացնելու համար։ Ստոկհոլմի կենտրոնում ակցիայի անցկացման վայրում տասնյակ քաղաքացիներ են հավաքվել։ ԶԼՄ-ները գրում են, որ շատերը գոչել են՝ «Գիրք այրելը ժողովրդավարություն չէ»։ Ավելի վաղ Շվեդիայի արտաքին գործերի նախարար Թոբիաս Բիլստրյոմը հայտարարել էր, որ Ստոկհոլմը չի արդարացնում մուսուլմանների սուրբ գրքի օրինակների այրումը։ Նա նշել է, որ Շվեդիան ջանքեր կգործադրի բարելավելու հարաբերությունները իսլամական համագործակցության կազմակերպության երկրների հետ և վերացնելու թակավորության Եվրատլանտյան ինտեգրման ճանապարհին առկա մասշտահարավերները։ Դիանա Գասպարյան, Լուրեր։